Եթե գնում ես, ուրեմն ջերմ ես, եթե ջերմ չես գնում ես, ուրեմն հպատակ ես։ Եթե հպատակ ես, ուրեմն փորձանք ես մեր գլխին էլ հեքիաթ մի պատմեք։ Որ դուք անկախ եք Ռուսաստանից ու Ռուսաստանը ուզում է քեզ հեռացնի պաշտոնից։ Ինչի համար հեռացնի, եթե ինչ հրամայեց անելու ես։ Ստացվում է, որ Ռուսաստանը իդեմս քեզ Հայաստանում ներկա է։ Տրամաբանական չի։ Եթե այլ տրամաբանություն կա, ինձ խնդրում եմ բացատրեք։ Այլ մեկնանիշ մեկնաբանենք։ Ազատ ղեկավարի վարկա, որ ոնց ուզում այնպես է շարժում է։ Նրա խնդիրն է Ռուսաստանի տարածաշրջանից դուրս բերելը, Թուրքիայի հետ մերձենալը, այնքան ինչքան որ հնարավոր կլինի Ադրբեջանի ինքնուրույնությունը ապահովելու եւ Հայաստանի հաշվին անընդհատ մեծանալը։ Ղարաբաղը մեզանից գրավեցին, որը եւ դե ֆակտո մեր տարածքներ եւ դե յուրե մեր տարածքներ, այլ խնդիր է, որ նախքին 3 նախագահները չկարողացան դե յուրե հիմնավորումները տալ ու Արցախը դուրս մնաց համաշխարհային ընկալումներից, հələ ՄԱԿ-ի 2 բանաձևեր հռչակեցին ընդդեմ Արցախի, որ դա ադրբեջանական տարածք է։ Սա մեր խնդիրն է, որ մենք չկարողացանք հիմնավորենք, որ դա դե յուրե մեր տարածքն է, դե յուրե իրավաբանորեն, իրավականորեն, իրավարար վճիռներով եւ ամենաբազմազան մեթոդներով դա մեր տարածքն է։ Դա զավթեցին մեզանից, հիմա ուզում են մարսեն, շարունակաբար էլի ուզում են տարածքները զավթեն ու էլի մարսեն։ Ինչի որտեղ տգետների իշխանություն կա Հայաստանի Հանրապետությունում, ընդ որում վերջին վիճակն է ցույց տալիս գուցեև կոլաբորացիոնիստների իշխանություն կա։ Եթե կոլաբորացիոնիստների իշխանություն չկա, եթե ազատ է մեր իշխանությունը Ռուսաստանի կամ արտահայտությունից եւ պարտադրանքներից, նշանակում է Ռուսաստանի բարեկամ իշխանություններ կան։ Այդ դեպքում թող հեքիաթ չպատմեն, որ Ռուսաստանը իրենց հանդեպ նեգատիվ է տրամադրված, խաբում են, որ հակառուսական տրամադրությունները հայ ժողովրդի մեջ նկատելի է, շոշափելի է, որ տեսնում են, որ մարդիկ ինչքան մեծ հիասթափություններ ունեն, իրենց դիրքավորում են Ռուսաստանի դեմ ճակատում, որ ընտրություններում էլի կարողանան վերարտադրվեն։ Չկա այդպես բան։ Կամ բարեկամ եք, առանց իրար չեք կարում, ջանջիգյար ասելով իրար հետ ապրում եք, պաճպրոշտի անելով։ Կամ ստրուկ եք, ոնց ուզում ատեցել անում եք։ Երրորդ տարբերակ չկա։ Սուտ է, որ ասում են կոմպլեմենտարիզմ, ժեստ ենք անում, ինչ ժեստ ես անում, եղբայր։ Այդ ժեստով ավելի ես գնում տեղավորվում գելյոտինայի տակ։ Այդ ժեստով օձիքը թուլացրել ես, վերևի 2 կոճակն արձակել ես ու պարանոցդ հարմար տեղավորել ես այդ կացնի տակ։ Դա ժեստ չի, դա աննորմալության աստիճանի հասնող արարք է։ Քանի անգամ ասենք։ Պարոն Սիմոնյան, հաշվի առնելով ներկա նախկին այս վերջին սրացումները, երեկվա խորհրդարանում միջադեպը կամ այն ամենը, ինչ որ մենք տեսանք, այս ընդդիմությունը ում ջրաղացին է ջուր լցնում իր այդ վարքագծով։ Եթե նրանք նույն համակարգն են, այդ դեպքում նրանց խաղը կամ նրանց այս ամբողջ ներկայացումները մենք ինչպես հասկանանք։ Մեկը ձախ ձեռքն է ավտորիտար հակումներով, մյուսը աջ ձեռքն է ժողովրդավարական հակումներով։ Մեկը մյուսին լվանում են եւ երկուսն իրար հետ լվանում են երեսը Վլադիմիր Պուտինին։ Այդքան բան։ Էլ ավելի པարզ ալեգորիա ոնց ներկայացնենք։ Կարծում եք այդ պայմաններում եւ այս պայքարը, որը գնալով թեժանալու է նախընտրական, այլ ընտրանքային ուժերի ձայները լսելի լինելու են, իրենց խոսքը ընկալելի լինելու է, հասարակությունը կարողանալու է թացը չորից տարբերել։ Եվ ինչ պետք է արվի, որպեսզի իսկապես ճիշտ ընտրություն լինի։ Պետք է լրագրողական հանրույթով, փորձագիտական հանրույթով եւ նոր ու պարկեշտ եւ առհասարակ կարող է եւ գուցե եւ ոչ նոր եւ պարկեշտ քաղաքական ուժերով մարդկանց ասենք, որ նախկին քաղաքական համակարգը, որը 1990 թվականից մինչև 2025 թվականը ընդհուպ ձգվում է եւ կձգվի մինչև հերթական ընտրություններ։ Ֆանտոմ է, անուրջ, անիրական, պատրանքային իրականություն, որով մեզ կախման տակ են գցում։ Պատմությունը եւ օբյեկտիվ իրավիճակը գիծ է քաշել։ Այդ համակարգը նախքին կեղտոտ համակարգը մնացել է գծից այն կողմ։ Հիմա սիրելի ժողովուրդ, եթե մենք ուզում ենք մեր կենսունակությունը ապահովել, պետք է գծից այս կողմ օրակարգը սպասարկենք։ Դա նշանակում է, որ լրագրողական հանրույթը պետք է չգեներացնի անընդհատ մաս մեդիայում այդ ուժերի, արատավոր ուժերի քաղաքական օրակարգը, որովհետև այդ իսկ պատճառով նրանք դառնում են այդ համակարգի
կողմից ներքաղաքական իրավիճակը բիզնեսի վերածելու հանգամանքի հանցակից է։ Բայց մեր լրագրողական կամ մեր լրատվական դաշտը, պարոն Սիմոնյան, բոլորը գիտեն, հանրությունն է իր գնահատականները տալիս սոցցանցերում, որ երկու մասի են բաժանված հիմնականում եւ այդ արանքում շատ քիչ են, եթե կան անկախ լրատվական։ Դրա համար ես շատ քիչ լրատվական միջոցներին եմ իմ հորդորը հղում, որոնք որ անկողմնակալ են։ Սիրելիներ, իմացեք, որ դուք մարդկանց գիտակցության վրա ազդելու լայնածավալ հնարավորություն ունեք։ Պատրանքային իրավիճակները ուզում են դառնալ գետնի վրա իրավիճակ։ Եվ պատրանքային իրավիճակը գետնի վրա իրավիճակ դառնալու համար սկզբից գրավում է մարդկանց ուղեղներն ու գիտակցությունը։ Հետո դառնում է իրականություն։ Նոր ուժեր կան, նոր ուժերին փորձում են կեղտոտել։ Նոր ուժերին փորձում են, իրանք փաստացի լինելով Ռուսաստանի դերածոներ, մեզ են անվանում Ռուսաստանի դերածոներ։ Փաստացի լինելով, գողը որպեսզի իր գողունը եւ գողության փաստը թաքցնի, դիմացինի անվանում է գող։ Ցեղասպանը որպեսզի ցեղասպանությունը թաքցնի, դիմացինին անվանում է ցեղասպան։ Հիմա էլ դերածոն, որպեսզի իր դերածո լինելու հանգամանքը թաքցնի, նոր ձևավորվող ուժին ասում է դերածո։ Ու ցավալին այն է, որ սատարող արբանյակ ուժեր կան, ձայները միաբան գարնան մարտի կատվի նման վայնասունները գցել են գլուխները, ասում են, որ հանգարց նոր ուժեր կլինեն, ժողովուրդ, հարայ, չեք ամանչում։ Այսինքն իրենց ամբողջ էությամբ հակահայաստանյան գործիք են, ֆիգուր, էություն եւ ուժ։ Ոնց կարելի է նման բան ասել։ Այդպիսի մարդիկ թող իմանան, որ իրենք անբարոյական են, անկախ նրանից, թե ինչքան ծածկված են հանդես գալիս։ Միևնույնն է, դա իրենց էությամբ են անում, անկախ նրանից իրենց անուն ազգանունը դա շրջանառված կլինի կերևա, թե ոչ։ Կենտրոնանալ է պետք նոր քաղաքական դաշտ կայացնելու վրա։ Մենք ներկա։ Մենք ձեռք ենք բարձրացնում, մենք ներկա։ Ուրիշ նոր քաղաքական դաշտի մասեր ուր եք։ Ներկա եք, ուրեմն եկեք միասին նոր քաղաքական դաշտի պոլեմիկա զարգացնենք իրար հետ։ Կամ համընթաց կգնանք, կամ համընթաց չենք գնա, կամ կլինենք միմյանց ընդդիմադիր, բայց մենք ճղճի իրողություններ չենք սպասարկելու։ Մենք չենք ասելու ատամներդ մեկու մեջա մազերդ բիզբիզա, անձերի չենք անցնելու։ Քո գործը ապրիորի ես համարում եմ Հայաստանի Շնորհապետական կուսակցությունը եւ նրա հիմնադիր նախագահ Ունքա խորհուրդը Հայաստանի Հանրապետության ազգային շահերով պայմանավորված քաղաքականություն են իրականացնելու մեր տեսակետից այդ շահերին սպասարկելու ձևով։ Ես ընդունելու եմ, որ մյուս նոր ուժը, որը որ մաքուր ուժը անգամ նորել չի, էլի ծառայում է Հայաստանի Հանրապետության ազգային շահերին, բայց իր տեսակետից։ Բայց ունենալ կանխավարկած, որ ինչ որ մեկը դեմ է գնալու Հայաստանի Հանրապետության ազգային շահերին, պետք է չլինի։ Դա պետք է մեր բառապաշարից դուրս եկած լինի, դրա համար նոր իրողություն է պետք ստեղծել, նախկին իրողություններում դա անհնարին է։ Նախկին իրողություններ մուտք գործած ցանկացած լավը ապականվելու ռիսկեր ունի։ Դրա համար այդ գծից այս կողմ պետք է կայացնենք նոր քաղաքական դաշտը եւ անկախ մնացած մաս մեդիան եւ փորձագիտական հանրույթը պետք է շրջանառի պարբերաբար նոր իրողությունները, ոչ թե այն, ինչը որ արատավոր է, ինչա մենք արատավոր իրողություններին եւ ցավին, նսեմացմանը հակված մարդիկ եք, որ անդադար այդ իրավիճակից կարճած մնաք։ Դուք ես օրինակ որպես քաղաքացի ինձ վատ եմ զգում խորհրդարանի նիստերը նայելուց։ Սա ի՞նչ է։ Երկրի թիվ 1 բարձրագույն պաշտոնը զբաղեցրող անձնավորության վարքը, ժեստիկուլյացիան, խայտարակության խարան է բոլորիս ճակատին։ Ժեստիկուլյացիան վարքականոնը, բառապաշարը որ հələ մի բան էլ է իրանց սիրելի հյուսիսային երկիրը իր մաս մեդիայում ցույց տա այդ ժեստիկուլյացիան ու տակնել հաղորդագրություն գրի անպատվելով նվաստացնելով հայ ժողովրդին, ասելով որ վերջապես խորհրդարանում թիվ 1 ղեկավարը իր հանրությանը հարիր եւ հասու մեթոդներով եւ ժեստիկուլյացիաներով ու բառապաշարով բացատրեց։ Մենք ամբողջ ազգով ինքնասիրություն պիտի ունենանք, չէ՞։ Սիրելիներ, մենք դրան ենք արժանի։ Պարոն Սիմոնյան, ձեզ համար հասկանալի է ինչ խնդիր է լուծում Հայաստանի երկրորդ նախագահը, երբ հայտարարում է, որ հայկական իշխանությունների կողմից է հրահրվել 44-օրյա պատերազմը։ Լվանում է աջ ձեռքը, որ հետո երկուսով միասին լվանան երեսը։ Ինչ պիտի անի։
Երկրորդ նախագահը չգիտի, որ ինքը ատելի ֆիգուր է Հայաստանի Հանրապետությունում։ Իհարկե գիտի, այդ սոցիոլոգիական հարցումները տանում դնում են իր առաջ։ Գելափի հարցումները չի է, որ մեզ 1.5 տան, իրանց էլ 8% տեսեք, այդ ոնց եղավ Միացյալ Նահանգների հարցումներում անցյալ տարի մենք 1% էինք, Ռոբերտ Քոչարյանը մեզանից հետո էր գալիս, այս տարի ինքը 8%-ա, ոնց է դառնում տենց։ Այնդ որում անցյալ տարի կուսակցության խոստում կար, հիմա կուսակցությունը արդեն գրանցված կա, փաստ է մեր կողմից։ Ոնց է տենց ստացվում։ Ոնց է տենց ստացվում, որ Նիկոլ Փաշինյանը 11% է։ Բայց Նիկոլ Հանրապետականը 3%, Հանրապետականը 3%, ոնց է, դաշնակները մեզանից ավել են։ Դուք լուրջ եք ասում։ Եթե ներսում իրենց երեսն են լվանում, բայց սա նաև ունի արտաքին շերտ, չէ, պարոն Սիմոնյան, եւ սա կարող է օգտագործվել պետության դեմ արդեն, ոչ թե իշխանության կողմից։ Բա ինչի մասին է խոսքը, հարգելիներս, ինչի մենք այդքան անտաղանդ ենք, որ Հայաստանի Հանրապետությունը այսքան աղքատ, այսքան անպաշտպան, այսքան անդաշնակից, այսքան սոցիալական մեծ խնդիրներով, ազգաբնակչության 40%-ից ավելին աղքատության շեմից ներքև է։ Յոլա գնալով ենք ապրում, յոլա գնալը դա բան է, որ մենք կարող ենք տաղանդավոր հայ ժողովուրդը ցանկացած մարդ ամենաաղքատ գյուղից արտագաղթում է ինչ-որ մի հատ սոցիալ մշակութային զարգացած տիրույթ ենթադրող պետություն, կարճ ժամանակ հետո ոտի է կանգնում, ոնց։ Պատկերացնում եք Հայաստանի Հանրապետությունը ինչքան միայն Սյունիքի մարզը, միայն Սյունիքը 35 միլիոն ազգաբնակչություն կարա պահի։ Հարավային Կովկաս ենթադրյալ այդ տարածաշրջանից, որը իմպերիայի վարչատարածքային մաս է, Կովկասյան լեռնաշղթայից հարավ ընկած բոլոր 3 պետություններից, այդ թվում նաև Հայաստանի ամբողջ հնարավորություններից հարուստ է միայն Սյունիքը։ Այդքան մեծ հանքահումքային ռեսուրսներ ունեցող բնական հանածոների եւ բնական պաշարների, այդ թվում նաեւ էկոլոգիապես մաքուր խմելու ջրի պաշարների, անտառտնտեսության, վարելահողերի, Սյունիքում մենակ մի բանի դեֆիցիտ կա։ Մարդիկ են քիչ։ Սյունեցիներն են քիչ։ Քաշով մեկ ոսկի են բոլորը։ Ընդ որում սյունեցիներ հայ իմաստով եւ հայ բովանդակության որպես հայկական բնորան։ Դա սովետական միության քաղաքականությունն է եղել, այնքան է մաքրել, որ մարդ չմնա։ Սյունիքում պետք է առնվազն 2 միլիոն մարդ ապրեր։ Միայն Սյունիքում 2 միլիոն մարդ։ Լեռնային Ղարաբաղում կարող էր ապրել 3 միլիոն մարդ եւ մեկը մեկին նեղություն չտային 11000 քառակուսի կիլոմետրի վրա։ Երևանը պոտենցիալ ունի 2.5 միլիոնանոց քաղաք դառնալու, բայց հիմա արդեն տեսնում եք ինչ խուճապ եւ աղետա ճանապարհների վրա, չէ՞, սա անկազմակերպվածության ուղղակի դասեր կարող ենք մատուցել Նյու Դելիին եւ մոնղոլներին եւ ինչ որտեղ նաեւ Աֆղանստանին։ Անկազմակերպվածության դասընթացների եւ մենք մեծ պահանջարկ ունենանք նմանատիպ երկրներում անկազմակերպվածության բարձր մակարդակի բոլոր հնարավոր ռեկորդները սահմանելու։ Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում Արցախը չհաշված, որտեղ Արցախն էլ է Հայաստանի Հանրապետության տարածք եւ դե յուրե, բայց դե ֆակտո գրավել են մեզանից։ Այն տարածքները ֆիզիկաաշխարհագրական, որ են դեղին ժետոնը ցույց է տալիս անդադար, այդ տարածքների վրա հանգիստ 10 միլիոն մարդ կարա ապրի մեկը մեկին նեղություն չտալով։ Իսկ ինչի՞ չի այդպես։ Որովհետև քաղաքականությունը համապատասխան չի եղել, որ մարդիկ կարողանան ներգաղթի եւ բնական աճի միջոցով ավելանան։ 30 տարի շարունակ։ 30 տարի շարունակ։ Դրանից առաջ էլ 70 տարին շարունակ սովետական միության քաղաքականությունն էր, երկրորդ համաշխարհային պատերազմին Հայաստանի ՀԽՍՀ-ի ազգաբնակչության 28%-ը հավաքեցին տարան ֆրոնտ, իրանց լեզվով ասեմ։ Դա առաջին տեղն է խորհրդային միության բոլոր պետությունների 28%-ը, որից 18%-ը զոհվեց, որից չէ, ազգաբնակչության, ընդհանուր ազգաբնակչության 18%-ը հետ չեկավ։ Պատկերացնում եք, սա ինչ կատաստրոֆա է։ Դրան զուգահեռ Ադրբեջանը իր մարդուժի պետական նորմատիվը լրացրեց Գարթմանի, Արցախի եւ Նախիջևանի հայերի հաշվին։ 125 գեներալ, 4 մարշալ, 1 ծովակալ, անթիվ անհամար հերոսներ, սխրագործություններ, անթիվ անհամար,
մաքրեցին ամբողջ տարածաշրջանը հայկական տարից իրենց պատերազմը կերակրելու համար։ Հիմա մայիսի 8-ը, որը երկրորդ համաշխարհային պատերազմում ֆաշիզմի դեմ տարած հաղթանակի օրն է, ես հայ ժողովրդին շնորհավորում եմ, բայց նաև ցավակցում եմ, որ այդ հաղթանակի չշահեց Հայաստանի Հանրապետությունը, այլ շահեց իմպերիան։ Այդ հաղթանակից եւ այդ պատերազմի ընթացքում հայ ժողովուրդը միայն կորցրեց չունենալով ոչ մի ձեռքբերում։ Եթե առաջին համաշխարհային պատերազմի ընթացքում ձեռքբերումներից մեկը անկախ հայկական պետականության վերահիմնումն էր Կիլիկյան Հայաստանի անկումից հետո, իսկ պատմական հայրենիքում Անիի անկումից հետո 1045 թվականից հետո։ Դե Կիլիկյանն էլ եմ ես համարում հայկական պետականություն եւ Կիլիկիայի իրավական հիմքերը հայ ժողովրդի ձեռքում է եւ հայկական թագավորական ընտանիքի ձեռքում է, որը հիմա Ֆրանսիայում է եւ Ռեգում Արմենոռում Տիտղոսը իրենց պահպանում են։ Ես կարծում եմ, որ Կիլիկիայի հարցով էլ հայ ժողովուրդը վիճարկելու հանգամանքներ ունի։ Բայց մենք պետք է նախ եւ առաջ կուր պետական համակարգ կարողանանք կայացնենք, որ այդ շահերը կամաց սկսենք բացազատել, չէ՞։ Հիմա եթե մեզ տարան ուղակի ոչնչացրեցին, ժամանակն է, որ հասկանանք, որ բոլոր հայերը պետք է ծառայեն իրենց պետականությանը, իրենց ազգային շահերի համար։ Մեր հերոսներ, մեր զոհնել, զոհվածնել, մարտնչացնել եւ Աստծո կամոք հետ վերադարձածնել իր հաղթանակով պետքա օժանդակի հայկական պետականության հնարավորությունների մեծացումը։ Դա աներկբայորեն։ Ընդ որում անկախ Հայաստանի Հանրապետությունը դա հաղթաթուղթ է մեր ձեռքում։ Ինչքան ուզում է սարսափելի եւ արյունահեղ պատերազմ լինի Հայաստանի Հանրապետության եւ ինչ որ մի ստահակի միջև, միևնույնն է դա հայոց ցեղասպանության չի վերածվի, քանի դեռ Հայաստանի Հանրապետությունը կա։ Ցանկացած պատերազմում 100,000-ավոր զոհեր լինեն, դա միլիոնների չի կարա ձգտի եւ հասնի։ Միլիոնների խաղաղ ազգաբնակչություն կարա կոտորվի մեր բնորանում միայն հայկական պետականության բացակայության պարագայում։